Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անել։ Այդ դու ղեկավար ես թե ինչ։ Սրտիկը որ ես ցույց տամ։ Ինչ է դες ցույց տամ։ Հարց եմ տամ, ինչ է դες ցույց տամ այդ սրտիկի։ Եթե դու լե ղեկավար ես, այդ սաբա ժողովրդին ասում է ես դի եմ։ Մի ցիլինդրի հետ են օրը տանաոտում։ Էս փիփի ղեկավար չի։ Դա խոտոտող կենդանի է։ Ես այդքան կասեմ։ Են կողմ դրան ալև է։ Կողմ որ կատնատամ գտեմ եմ, բան ինչ է։ Ժողովուրդը խփելավ, իրան ջուբել լցելավ, ժողովուրդին թլենելավ ապրում է։ Դե հա դա ղեկավարի անելիք չի էլի, որ սրտիկ է անում։ Սրտիկը փոքր երեխու։ Այս սրտիկը ինչ համար անում։ Կրակ ասեք։ Ժողովուրդի աչքեր։ Բայց մեր ժողովրդի բանն է, շատ կներեք էլի։ Ասեք, լավ մեր քաղաքական ուժերը, ընդդիմադիր ուժերը միանգամայն ցույց չի տալիս։ Հարց են տալիս։ Թե ազգային ժողովն, թե լրագրողները։ Դրա ասեք, ինչ համար էս ավտոբուսը նստում, սենց անում, իջնում է, սենց անում։ Թե ասում է, սերտս պետք է նա, թե ասում է, սերտս շուտ տանի պրծնեմ։ Սրտիկը գիտեմ դա թուրքական սիմվոլ է։ Ինչքան գիտեմ թուրքական սիմվոլ է։ Ես իմ 70 տարվա մեջ ես, իմ 69 տարեկան մարդ եմ, ես Հայաստանում սրտիկ բառ չեմ տեսել։ Նա չի կարելի որ դե հենց անի, ինչի համար անում, որ ինչ։ Երեկ էլ հեռուստացույցով նկարում, տենում են, մի կնգա քարտեզա տամ, երեխունա քարտեզ տամ, դա կպցրու դոշի, որ ինչ, աշկա մտնում ժողովրդի մեջ։ Ինձ ոչ մեկն է դուր չկա։ Դա պետք չի որ ձեռք հավա ցույց տամ ինչ անում։ Միտեղ որ քնում է, տարբեր տեսակի զրույցներ անում, դա մեզ վերաբերող հարցեր չի։ Ես տենց թույլ մույլ, տենց բաներին ոչ հավատում եմ, ոչ էլ նայում եմ կամ ասենք թե սրտիկ, մրտիկ, թե ինչ։ Ինչ, երեխեքն էլ են սրտիկ անում, ինչ։ Ոչ, դա ղեկավարին վայելք չի։ Ինչու՞։ Դե ղեկավարը պիտի ինքը մտածի, թե ինչ է անում, ոնց է անում, ինչպես է անում ժողովրդին գրավելու համար։ Լրիվ էլ կարող են սրտիկներ անեն, բայց հետագայվա մասին պիտի մտածեն, որ ժողովուրդը կարող է ձև հիասթափվեն։ Ա, նա շիզոֆրենիկ է։ Դա ես չեմ վերագրում։